մեր հանձնաժողովը պաշտպանության մի օրը, կես օրը բացակայել, մեր հիմա շտակազմը… Արտահերթի միստին չեկաք։ Այո։ Ինչո՞ւ։ Այդպես որոշեցի։ Նիստերը անպայման պետք է լինեն և պետք հնարգվելի բազմաթիվ թեմաներ կան, բայց օրակարգը պետք է հստակ պատրաստ լինեն օրակարգը, որը բխում է մեր երկրի ներքին և արտաքին անվտանգությունից։ Պարոն Քոչյան, փաստորեն… Եթե այդքան մտանք արդեն այս փուլի մեջ… Հերթական նիստերին իմ քայլը ամբողջ կազմով մասնակցելու է, կարելի է ընդգրել։ Ուրեմն իմ քայլը կմասնակցի, կմասնակցեն, կարծում եմ, մյուս խմբակցությունները նույնպես, մենք պետք է շարժվենք մեր երկրի այսօրվա էքստրեմալ օրակարգի շրջանակներում, ռազմական դրության շրջանակներում, որտեղ ինչպես տեսակ մեր նաև ունենք ներքին պրոբլեմներ անվտանգային, արտաքինն էլ միասին, և այդ բոլորը փոխկապակցված են իրար հետ, և մենք պետք է դուրս գանք այս վիճակից, որպեսզի կարողանանք մինիմալ կորուստներով, չնայած կորուստները այսպես թե այնպես տարաբնույթ են և շատ մեծ, որպեսզի մեր թե պաշտպանության բանակը, թե մեր զինված ուժերը հոգեբանական այս անկումային վիճակից արագ դուրս գան, որպեսզի մենք պատրաստ լինենք մարտահրավերներին այն առումով, որ հակառակորդը հաստատ փորձելու է գտնի էլի տարբերակներ իր առավելությունը զարգացնելու։ Հիմա մենք ունենք դադարի պահ, այս դադարը շատ կարևոր է, որպեսզի մենք մեր անվտանգության հետ անվտանգային ամբողջ համակարգը, նարեկյան փակի, ամբողջ համակարգը բերենք այնպիսի վիճակի, որ հնարավոր զարգացումներին պատրաստ լինենք։ Պարոն Քոչարյան, ժամանակակիցների հետ կապված խնդիրներ են եղել եւ այլն, այսինքն այդ ուղությամբ եք աշխատելու։ Դուք ազգային ժողովը դուք կարող եք պաշտպանության հանձնաժողովը ունի անելիքներ եւ որպես պարլամենտական երկիր եւ մեր հանձնաժողովը կարծում եմ զինված ուժերի ներքին գործերի նախարարության անվտանգության բոլոր մարմինների հետ ունի ներդաշնակ աշխատելու թե օրենսդրական դաշտում, թե այդ համակարգի վերահսկողության ավելի ակտիվ ներգրաված լինելու հարցում, եւ ես կարծում եմ, որ մենք միասնական պետք է այդ խնդիրները լուծենք։ Եկեք այն բոլոր վերլուծությունները, որոնք վերաբերվելու են ապագայում, եթե կան սխալներ, իսկ սխալներ հաստատ կան, դրանք վերացնելու, մեր կարողությունները ավելացնելու, դա արդեն առավել ևս, երբ որ բյուջետային քննարկումներ ենք սկսելու, բյուջեն պետք է իր մեջ այլ տրամաբանություն ներառի, կապված թե բանակի սպառազինության, թե բանակի կառուցվածքի վերանայման, հազար մի խնդիրներ կան։ Մենք դասեր, ես ասեմ, մենք պետք է դասեր քաղենք, այն էլ ինչպեսի։ Եվ բավականին մենք իհարկե դասեր անթադ այսպիսի իրավիճակներից հետո ենք դասեր քաղում, բայց դասեր պետք է քաղել անընդհատ, որտեղ բանակի զարգացումը մշտական պրոցես է։ Եվ այդ պրոցեսի մեջ մենք ունեցել ենք խզումներ։ Դա պետք է ազնվորեն հաստատենք, այդ խզումները երբեք ուժային կառույցները պետք է չունենան ներքին։ Հիմա նայեք, այս ներքին ինչպիսի արագությամբ ես համոզված եմ, որ դրանք բոլորը նախկին օլիգարխների զորախմբերն էին, որոնք այս երկու տարի այսպես ներծծվել էին, անհետացել էին, մեկ էլ մեկ կնոպկայով ինչ ակտիվությամբ լցվեցին պետական կառավարման շենքերը ավիրելու և նորից անհետացան։ Պարզ է, որ դրանք հո բանը չէին, դրանք հայտնի ուժեր էին, խուժաններ, որը խուժանը միշտ կառավարելի է եղել նախկին իշխանությունների ձեռքին, ընտրությունների համար, ընտրություններից հետո, որպես իշխանություն։ Եվ իրենք ոնցորդ է միանգամից հետո դեռ տեքստը չկարդաց, որ իրենք պատրաստ էին, որ գան ազգային ժողովի կառավարությունը առանձնատները, հա, կա, իշ, բանի, հա, ավիրեն կառավարական առանձնատները։